Նեղության օրը Տերը լսի քեզ, Հակոբի Աստծո անունը քեզ պաշտպանի, օգնություն ուղարկի քեզ սրբարանից ու Սիոնից զորացնի քեզ, քո բոլոր պատարագները հիշի եւ քո ողջակեզերն ընդունի, սրտիդ համեմատ քեզ տայ եւ կատարի քո բոլոր խորհուրդները։ Քո փրկությամբ ենք ուրախանալու ու մեր Աստծո անունով դրոշակ վերցնելու։ Տերը կատարի քո բոլոր խնդրածները։ Հիմա հասկացա, թե Տերը փրկում է իր օծյալին, նրան լսում է իր սուրբ երկնքից, իր աջ ձեռքի փրկարար զորությամբ։ Ոմանք ապավինում են կառքերին եւ ոմանք էլ ձիերին, բայց մենք մեր Տեր Աստծո անունն ենք հիշելու։ Նրանք խոնարհվեցին ու ընկան, բայց մենք բարձրացանք եւ ուղիղ կանգնեցինք։ Ով Տեր, փրկիր, թող թագավորը լսի մեզ, երբ կանչում ենք։